Իսկ սա նշանակում է կանգառն արգելված է։ Մեքենան այս նշանի մոտ թողնել չի կարելի։ Իսկ որտեղ են մյուսները։ Ուզում էինք բոլորին պատմել։ Հիմա կգան, ուր պիտի լինեն։ Ակնություն։ Ահա որ բան է եղել, փրկեք։ Ձեր, ինչ է պատահել։ Հանգիստ։ Ձեր, ինչ է եղել։ Հա, իդեպ, Դոն ուր է։ Ես էլ հենց դա եմ ասում։ Նրան առևանգել են։ Քաղաքում եղած ժամանակ նրան տարհանել են։ Երևի չի իմացել, թե սա ինչ նշան է։ Ու նրան սովորական մեքենայի տեղ են դրել։ Հանգիստ, ցանկացած խնդիր իր լուծումն ունի։ Ցույց տուր ճանապարհը, Ձեր, տուրբոզավրեր առաջ։ Սպասիր, իսկ թրաքը։ Ռոբոտը քաղաքում ուշադրություն կգրավի։ Թրաքը մեզ հետ կգա։ Ու հավատա, նրան ոչ ոք չի տեսնի։ Մոտակայքում մի հարմար բան եմ տեսել։ Այ քեզ բան։ Պետք է հաստատ իմանանք, թե Դոն որտեղ է։ Ձեր։ Արդեն թռա։ Այստեղ ես, հազիվ քեզ գտա։ Բռնեցին, տարան, հիմա ինչ եմ անելու։ Հանգիստ դո, սուպեր փրկիչը իմ երկրորդ անունն է, խոստանում եմ, շուտով դու ազատ կլինես։ Մեզ ոչ ոք չի տեսնում։ Դուրս արի թրակ։ Այստեղ նեղվածք է։ Ես գտա դոին։ Նա երկրորդ հարկում է։ Պետք է նրա կանգնածտեղում պատը ջարդենք։ Դոն անցքից դուրս կգա։ Հետո ես պատը կնորոգեմ, որ ոչ ոք գլխի չընկնի։ Երկրորդ հարկից ոնց է իջնելու։ Այստեղ աստիճան չկա։ Ոչինչ չի ստացվի։ Հեշտից էլ հեշտ է։ Մտածեցի, պատի մոտ բլրակ կսարքենք, ու Դոն հանգիստ կիջնի։ Նայեք։ Հանճարեղ է։ Թրակ, քանդիր տանիքն ու պատի են մասը, որտեղ կանգնած է Դոն։ Անկի, դրանք մի կողմ տար, որ չխանգարեն։ Տոր, բուն, ավազը լցրեք քանդված պատի տակ, որ հարթ բլրակ ստացվի։ Իսկ ես ինչ անեմ։ Հետևիր, որ չբռնվենք։ Մարդ է գալիս։ Էլի շինարարություն են անում։ Փորում են ու փորում։ Կանձեր են փնտրում ինչ է։ Թու։ Գնաց։ Կարող եմ դուրս գալ։ Դո, պատրաստ ես։ Պատրաստ եմ։ Այդպես լավ է։ Մի քիչ ձախ։ Հիմա աջ։ Հիմա պետք է տանիքն ու պատը դնենք տեղն ու հավասարեցնենք բլրակը։ Վերջապես գնանք տուն։
Ընկերներ, չգիտեմ թե առանց ձեզ ինչ էի անելու։ Ընկերները հենց օգնության հասնելու համար են։ Բայց հաջորդ անգամ այս նշանի տակ չկանգնես։ Իսկ դա ինչ նշան է։ Ամոթ քեզ։ Ստիպված ես կանոնները սովորել։ Իսկ օդում կանոններ պետք չեն։ Սեղմիր գրանցվել կոճակնով, մենք ավելի հաճախ կհանդիպենք։ Այսպես, Ստացիր։ հիմա ինչ կասես։ Շատ ապրես։ Հիմա ոնց ենք հանելու։ Եղինջը ծակծկում է։ Տատ, վերջապես երբ ենք կտրելու այս զզվելի եղինջի թուփը։ Ինչեր ես խոսում։ Եղինջն աշխարհի ամենաօգտակար բույսերից մեկն է։ Օրինակ ես չգիտեի։ Իսկ գիտեք, թե եղինջից ինչ համեղ կերակուրներ են պատրաստում։ Ապուրներ, աղցաններ։ Ուզում եմ, եղինջով աղցան եմ ուզում։ Կստանաս քո աղցանը։ Ես գնացի խանութ, իսկ դուք առայժմ պաղպաղակ կերեք, բայց չափը չանցնեք, թե չկհիվանդանաք։ Ուրա! Պաղպաղակի մեջ եղինջ չլցնենք։ Օգտակար է։ Մինչև տատիկի գալը մենք մի քիչ կփորձենք ու վերջ։ Իսկ ձեռքներդ լվացել եք։ Պաղպաղակը պետք է դանդաղ ուտել, թե չէ կոկորդը կցավի։ Բաց թողեք, վերջ տվեք տուրիստներ պաղպաղակը։ Բաց թող։ Ինչ է կատարվում այստեղ։ Մենք ուղղակի մի քիչ համտեսեցինք։ Երեխան մի ամբողջ դույլ պաղպաղակ է կերել ու հիվանդացել է։ Պոչի շրջանում մի տեսակ դող եմ զգում։ Ապցի։ Տեսար, զգուշացնում էի, չէ։ Իսկ հիմա երկուսդ էլ հիվանդացել եք։ Մենք գնում ենք օգնություն կանչելու, իսկ դու, եթե պետք լինի, կթաքնվես ծածկոցի տակ։ Բա ոտքերը ինչ ենք անելու, այն երևում է։ Ոտքերս մատով անգամ չդիպչեք։ Ապցի։ Թորնիկս, քեզ համար մեղրով թեյ եմ բերել։ Տեսնես ակնոցներս որտեղ եմ թողել, այսպես ոչինչ չեմ տեսնում։ Երեխայի ոտքերը սառել են, ամբողջովին կապտել են։ Ոյ։ Մեկ ոտք, երկու ոտք, երեք ոտք, չորս ոտք։ Չի կարող պատահել։ Մեկ ոտք, երկու ոտք։ Երևի աչքիս է երևում։ Առողջացիր ու հերիք է դեմքը ծամածրես։ Ասում եք մի դույլ պաղպաղակ է կերել ու հիվանդացել է։ Հիվանդ վիճակում զեռը թռչող սարքի վերածվել չի կարող։ Վայ, ահա որ է, տատիկը կարող է տեսնել նրան, արագ վազենք տուն։ Տուրբոզավրեր, առաջ։ Հիվանդ լինելն ինձ նույնիսկ դուր է գալիս։ Բոլորը խնամում են, անհանգստանում են քո մասին։ Երևի մի շաբաթ էլ հիվանդ մնամ։ Ուրեմն սա է մեր հիվանդը։ Բարեկամս, ես շատ հիվանդ եմ։ Ամեն ինչ պարզ է։ Ձեռը շտապօգնության կարիք ունի։
Խնդիր չկա, հիմա կկազմակերպենք։ Ինչ եք անում, ինձ ուր եք տանում։ Միլիոնավոր տարիներ դինոզավրերը եղինջը որպես դեղաբույս են օգտագործում։ Օգնում է բոլոր դեպքերում։ Չէ, ինչ եղինջ, չեմ ուզում։ Ոչ։ Խնդրեմ, ասում էի, չէ՞, հիվանդը միանգամից առողջացավ։ Հիվանդությունը սպասելի նահանջեց։ Գտա, վերջապես ակնոցս գտա։ Ինչ լավ է, հիմա նորից ամեն ինչ տեսնում եմ։ Չի կարելի ծիծաղել հիվանդ դինոզավրերի վրա, պարզ է։ Հավանիր այս տեսանյութը, և մենք ավելի հաճախ կհայտնվենք։ Ցնցող լուր, քաղաքից ոչ հեռու անտառում զբոսաշրջիկները նկատել են դինոզավր հիշեցնող հսկայական կենդանու։ Ինչ հիմարություն ասես կհորինեն, բայց ամեն դեպքում ձեր հայրիկը մյուսների հետ միասին կգնա անտառ ու կփնտրի այդ խորհրդավոր կենդանուն։ Պետք է զգուշացնել տուրբոզավրերին։ Շնորհակալություն, տատիկ։ Տատիկ, շնորհակալություն։ Իսկ դու ինձ հետ կմնաս, էլի շիլան չես կերել։ Էստեղ չեն։ Հո չեն գտել։ Չէին հասցնի։ Հա, էստեղ եք։ Մենք էլ ձեզ էինք փնտրում։ Դուք պիտի փախչեք։ Ինչ է եղել։ Ձեզ մարդիկ են տեսել, նրանք վախեցած են։ Ու ձեզ են փնտրում։ Գուցե կողքի անտառում թաքնվեք։ Ոնց հեռանանք, սա մեր տունն է։ Արդեն հազարավոր տարիներ։ Այո։ Կատյա, արի նրանց ասենք, որ դինոզավրերը վտանգավոր չեն։ Մեզով կհավատա։ Ուղղակի կարգել են անտառ գալ։ Մարդիկ չպետք է իմանան մեր մասին, մենք միշտ թաքնվել ենք և կշարունակենք թաքնվել։ Հասկացա, մենք նրանց կվախեցնենք միայն ձևականորեն, պետք է խաղալիք դինոզավր սարքենք։ Կարծում ես մեծերը խաղալիքից կվախենան։ Բոլորը կմտածեն, որ տեսնողը խաղալիքն իսկականի հետ է շփոթել։ Ապրես, Պետյա, շատ լավ բան ես մտածել։ Ձեզ իրոք թվում է, որ այս արարածը կարող է ինչ-որ մեկին վախեցնել։ Իսկ ինչ է չես հավանում, Թրակ։ Ավելի շուտ անմեղ գազանիկ է հիշեցնում։ Եթե ռետինից լինի, հետո լողավազանում կխաղանք։ Ուրիշ առաջարկ ունես։ Եկեք տիրանոզավր սարքենք։ Ինչու։ Ով ասաց։ Էլ ինչ։ Դե լավ, թող տիրոնազավր լինի։ Ինչ գեղեցկություն։ Ահա, հիմա բոլորը կսարսափեն։ Լալալալալալալալալա, տեսեք, ինչից եք ինձ պատրաստելու։ Կոտրված ծառերից։ Մենք անտառում ենք, նայեք ձեր շուրջը, անտառն էլ կմաքրվի։ Ճիշտ է, Կատյա, դու հանճար ես։ Կոտրված ծառերից։ Տուրբոզավրեր առաջ։
Իսկ դու ինչու չես օգնում։ Որպես մոդել ես ավելի օգտակար կլինեմ։ Քթիցս դրած է։ Մի փչացեք, հեռու։ Գտան սարսափելի գազանին։ Անտառի բացատում էր։ Ինչ որ մեկը փայտից էր քանդակել, իսկ զբոսաշրջիկները կարծել են, թե դինոզավր է։ Հայրիկը ընկերների հետ քանդակը բերել են քաղաք ու տեղադրել են հրապարակում։ Ամեն ինչ ստացվեց։ Պետք է թրաքին ցույց տանք։ Նրան դուր կգա։ Նետիր։ Այ։ Տես ինչ արեցիր։ Չի կարող պատահել։ Ես գնդակը ճանապարհի վրա նետեցի։ Տես, այստեղ հետքեր կան։ Ինչ որ կենթանի է անցել ու տրորել ծաղիկները։ Ողջույն, չգիտեինք, որ կատու եք պահում։ Իմը չի, երևի մոլորվել է։ Եթե ինչ-որ բան է արել, ես պատասխանատու չեմ։ Անունն ինչ է։ Ինչ իմանամ, կանչում եմ Բարսիկ արձագանքում է։ Երեխաներ ճաշելու։ Ես ենքան կերա շատ համեղ էր։ Տատիկ, ուզում ես ափսեները լվանամ։ Չէ, շնորհակալ եմ, տաք ջուր էլ չկա։ Գնացեք խաղալու։ Բարսիկ, Բարսիկ։ Ինչ է եղել։ Բարսիկն է կորել, երևի փախել է, արդեն ընտելացել էի։ Բարսիկն արդեն հեռու փախած կլինի։ Ոնց ենք նրան գտնելու։ Բարսիկ։ Անհնարին ոչինչ չկա, տես, նրա հետքերն են, կգտնենք ու կվերադարձնենք հարևանին։ Գիտեմ, թե ով մեզ կօգնի։ Ու երևի կորել է։ Մի մտածիր, կգտնենք Փիսոյին, չէ Զեր։ Արդեն սկսում եմ փնտրել։ Ես գիտեմ նրա տեղը։ Իմ ետևից։ Պս, Բարսիկ։ Ոնց որ թե մեզ չի վստահում։ Տուրբոզավրեր առաջ։ Ռակ, փորձիր շատ զգույշ անել նրան։ Հիմա կընկնի, ոնց ենք անելու։ Մտածեցի, եկեք աստիճան սարքենք, այ էսպիսի։ Թոր, աստիճանի համար տարածք հարթեցրու։ Իսկ դու հարմար գերաններ գտիր։ Անկի, դրանք էստեղ վեր։ Ռակ, դու էլ գերանները կկոտրես աստիճանի համար։ Իսկ անվտանգության պարանը։ Բախտներս բերեց, ինձ մոտ պարան կա։ Ձեր, պարանը բարձացրու։ Այ քեզ բան։ Սա ինչ է։
Ոնց որ թե գիտեմ, խողովակներն են փոխում։ Դրա համար են տաք ջուր դանջատել։ Չէ, միայն սա էր պակաս։ Բարսիկ, Բարսիկ։ Ինչ ես քարացել կանգնել։ Դինոզավրերին կանչիր։ Երևի չեք հավատա, բայց նորից ձեր օգնության կարիքն ունենք։ Չէ, այնքան էլ հեշտ գործ չի։ Եթե իրար օգնենք, ամեն ինչ կստացվի։ Տրակ, բարձրանում և ստուգում ես խողովակը, եթե կատուն ենտեղ չի, խողովակը տալիս ես ինձ ու դնում փոսի մեջ։ Անկի խողովակը ծածկում ես բետոնի շերտով։ Տոր, վրան հող ես նստում։ Իսկ մենք ամենապատասխանատու գործը ձերն է։ Հետևեք, որ կատուն նորից չփախչի։ Բոլոր խողովակները շարեցիք։ Ուրեմն շուտով տաք ջուր կունենանք։ Մենք գտանք ձեր կատվին, ահա։ Բարսիկ, վերադարձել ես, շնորհակալ եմ։ Ախր ուր էիր փախել, ինչի համար։ Տանն ավելի լավ է, չէ Բարսիկ։ Իհարկե, հիմա սա է քո տունը։ 34, 35, գալիս եմ փնտրելու։ Պետյային գտա։ Բորյային էլ։ Խնդրեմ, Ֆեդյան էլ ինքնուրույն գտնվեց։ Անարդար է։ Եթե չփռշտայի դու ինձ երբեք չէիր գտնի, նույնիսկ 1 տարուց։ Վերջացրու։ Ես միշտ առաջինը ծառերն եմ ստուգում։ Որովհետև բակում թաքնվելու տեղ չկա։ Այ անտառում թաքնվելը հեշտ է։ Նորա մորակույրն արկել էլ է անտառ գնալ։ Ստիպված ենք էստեղ խաղալ։ Պետյա, քո հերթն է։ 1, 2, 3, 4, 5։ Չեմ հասկանում, ուր գնաց։ Գուցե անտառ։ Հիշում ես, ասում էր ընտեղ իրեն ոչ ոք չի գտնի։ Ես կգտնեմ, ու շատ արագ։ Բորյա, ուզում ես նրան միայնակ փնտրել։ Իմ եղբայրն է, ես էլ կփնտրեմ։ Օգնեցեք, օգնեցեք։ Վայ։ Ֆեդյա։ Իզուր Բորյային մենակ թողեցինք, հիմա ինչ անենք։ Ես գիտեմ, տուրբոզավրերը կօգնեն։ Հրաշալի կադր է։ Ահա։ Մեզ շտապ ձեր օգնությունն է պետք։ Մեր ընկերները մոլորվել են։ Հանգիստ։ Ձեր օգնության է գալիս։ Չգիտեի, որ անտառն այսքան մեծ է։ Հոգնեցի, ուտել եմ ուզում։ Ես էլ եմ ուզում։ Համել ծարավ եմ։ Տեսնես մեզ մի օր կգտնեն։ Ես նրանց գտա, բայց այնտեղ հասնելը դժվար է։ Մի կողմից ճահիճ է, մյուս կողմից անդունդ։ Կանցնեք անդունդի վրայով։ Չգիտեի, որ այսքան խորն է։ Հիմա ինչ ենք անելու։ Միշտ ասում ես անհնարին ոչինչ չկա։ Դե ասա, ոնց ենք անցնելու։ Ընկած ծառը տեսնում ես, դրանից կամուրջ կսարքենք ու կանցնենք մյուս կողմը։ Տուրբոզավրեր առաջ։
Թոր, հարթեցրու տարածքը, որտեղ կամուրջ ենք սարքելու։ Անկի, դու կվերցնես ծառն ու կփոխանցես թրակին։ Իսկ դու ծառը կնետես անդունդի մյուս կողմը։ Ոյ, պատճառն առավոտյան մարզանքներ։ Հիմա ոնց ենք անցնելու։ Մտածեցի, եկեք իսկական կամուրջ սարքենք։ Այ այսպիսի։ Ավելի լավ կլինի, կամուրջ գերանների վրա։ Գերանների վրա հրաշալի է։ Ձերդո, կամուրջի համար գերաններ գտեք, բուլ, այդ գերաններն էստեղ բեր, էստեղ տոր, հիմա մեզ ավելի մեծ տարածք է պետք։ Իսկ եթե գերանները ամուր չեն խրվել։ Հիմա ամեն ինչ ամուր կլինի։ Մեզ ծածկի համար տախտակներ են պետք։ Անկի, գերանները փոխանցիր թրակին, որ դրանք տախտակների վերածի ու դնի գերանների վրա։ Չարտնացնես նրանց, ես մի միտք ունեմ, բայց դրա համար ամենագնաց է պետք։ Տեսնես որտեղ են, արդեն ուշ է, ուր են կորել։ Տղաներս չկան։ Մի անհանգստացեք, մենք պահմատոցի էինք խաղում, փնտրեցինք նրանց ու գտանք, գնանք։ Ֆեդյա, Բորյա, գետնին քնել չի կարելի, կհիվանդանաք։ Իսկ սարսափելի անտառը, Բաջահիճ նուր է։ Երազ եք տեսել։ Գնանք արկանդակները պատրաստ են։ Ընկերներին էլ կանչեք։ Ընկերները շատ կարևոր են։ Ինչը արտանալու ժամն է։ Քաղաք ենք գնում, կգաք մեզ հետ։ Ես կգամ, քաղաքում երբեք չեմ եղել, ասում են շատ հետաքրքիր է։ Չի կարելի թրակ, քաղաքն ինչիդ է պետք, ախր շատ մեծ ես։ Էլ չեմ խոսում ժանիքներիդ մասին։ Մտածեցի, անհնարին բան չկա, թրակը կարող է դինոզավրերի թանգարանի ցուցանմուշ ձևանալ, ում ես հետ գալ։ Ուրա, ես թանգարանի ցուցանմուշ կլինեմ։ Թրակ, ասում եմ, գուցե մինչև քաղաք հասնելն ինքնուրույն քայլես։ Թրակը զբաղված է, ցուցանմուշի դերն է փորձում։ Շարունակիր։ Գուցե այսպես իբր վազում եմ։ Չէ, աչքերդ ոչինչ չեն արտահայտում։ Սա ուրիշ բան, շարժվեք։ Տեսեք, ավտոլվացման կետ է, եթե մարդ չկա, կարելի է ջուր խմել։ Օհ, շատ շոկ է, հիմա սարը ջուրը չեր խանգարի։ Ոյ,
Այ, խուտուտ է գալիս, խուտուտ է գալիս։ Հրաշալի է, միայն փրփրում է շատ։ Աջ կողմում մթերային խանութ է, ձախ կողմում հեռագրատունը, իսկ սա լուսարձակ է։ Հեռագրատուն, լուսարձակ։ Շնորհակալ եմ ընկերներ, առանց ձեզ այս քաղաքը չէի տեսնի։ Լռիր։ Այստեղ նոր տուն են կառուցում։ Այսօր Կիրակի է, մարդ չկա, բայց մենք չենք մոտենա, վտանգավոր է։ Թանգարանային ցուցանմուշ, ձերք չտալ։ Չլինի թե խուտուտից է վախենում։ Ոչ մի բանից չեմ վախենում, պարզ է։ Պապիկ։ Օ, կներեք, ես չէի ուզում։ Խայտարակություն։ Խոսող ցուցանմուշները մարդկանց վրա են հարձակվում։ Ես կբողոքեմ, միայն թե օգնեք դուրս գամ այստեղից։ Անդկի, օգնիր, խնդրում եմ։ Ես ձեզ ցույց կտամ։ Խցիկում մարդ չկա, բայց կռունկը շարժվում է, ինչ-որ բան է պատահել։ Վայ, հիմա կընկնի։ Մենք թույլ չենք տա։ Անկի կարճիր կերովդ։ Տոր հենարաններ դիր։ Տրակ չթողնես, որ ընկնի։ Ձեր, հետևիր բեռին։ Տուրբոզավրեր, առաջ։ Շնորհակալ եմ, որ զգուշացիր։ Տուրբոզավրեր, հաշվում եմ մինչև 3-ը, բոլորս միասին։ 1, 2, 3։ Լավ աշխատեցիք տուրբոզավրեր, հիմա գնանք տուն։ Էլի խմել եմ ուզում։ Ավտոլվացման կետ չգնանք։ Այ, խուտուտ է գալիս, խուտուտ է գալիս։ Այ։